քանի որ նաև կարող են լինել որոշ քննադատություններ, չնայած մենք դատավորների աշխատավարձերը բարձրացնում ենք թոշակների բարձրացումից հետո եւ նաեւ նվազագույն աշխատավարձի բարձրացումից հետո, բայց ամեն դեպքում ես էլի ուզում եմ շեշտել, որ մենք դատավորների աշխատավարձը եւ ընդհանրապես պաշտոնյաների աշխատավարձը առաջին հերթին բարձրացնում ենք քաղաքացիների համար, որովհետեւ քաղաքացիներն են, որ օգտվում են պաշտոնյաների ծառայությունից եւ դատական համակարգում մեր աշխատավարձի բարձրացումը մեր քաղաքականությունն է շարունակական։ Իհարկե մենք ժամանակին նաեւ խոստացել ենք, երբ որ հակակոռուպցիոն դատարանը ստեղծում էինք եւ հակակոռուպցիոն օղակի կոմիտեի հակակոռուպցիոն դատարանի աշխատավարձերը նոր սանդղակ էինք սահմանում, այն ժամանակ այդ մտահոգությունները կար, որ մենք անհամաչափություն ենք ստեղծում, բայց մենք ասում ենք, որ ընդհակառակը մենք այդ նշաձողը սահմանում ենք հետագայում այլ օղակներում նույնպես այդ աստիճանին հասնելու համար, ինչը մենք ըստ էության անում ենք, եւ այո, նաեւ մենք առաջիկայում մեր բյուջետային հնարավորություններից կախված նաեւ վերաքննիչ դատարանին էլ կանդրադառնանք, բայց ես ուզում եմ, որ մենք մի շատ կարևոր ընդգծում անենք, որի մասին մենք խոսեցինք վերջերս դատական համակարգի, դատաիրավական բարեփոխումների ընթացքի մոնիտորինգի հանձնաժողովի ժամանակ։ Մեզ համար աշխատավարձերի փոփոխությունը եւ ֆինանսական ծախսը կարևոր է եւ այն պիտի ենթադրի նաեւ բովանդակային փոփոխություններ։ Է շատ կարևոր հանգամանք, որովհետև օրինակ տեսեք, որովհետև կառավարությունը ըստ էության քաղաքականություններ վարելու մի քանի գործիք ունի, որոնցից ամենակարևորը պետական բյուջեի միջոցների ծախսումն է, եւ մենք պետական բյուջեում ուղություններով ծախսումներ իրականացնում ենք քաղաքականություն, եւ մենք օրինակ հանրակրթության ոլորտում քաղաքականությամբ բերում ենք որոշակի նաև բովանդակային փոփոխություններ զինված ուժերում, իրավապահ համակարգում եւ այլն, եւ այդպես շարունակ։ Հիմա մենք վերջին նիստում նաև քննարկել ենք, մենք կներեք, համատությունը կարող է շատ անպատեհ թվալ, բայց խորքում անպատեհ չի, ինչպես խոսում ենք դպրոցների եւ լաբորատորիաների ստանդարտների մասին, մենք քննարկում ենք նաև դատարանների ստանդարտները, սկսած դրես կոդից, սկսած դատարանների դահլիճների ստանդարտներից, սկսած դատավարության մասնակիցների էթիկայից եւ վարքագծի կանոնակարգից, որովհետեւ երբեմն մեր դատարաններից տեսարաններ են շրջանառվում սոցիալական ցանցերում, որ մամուլում, որ դիսոնանսը առաջանում, այսինքն պետության կայացածության աստիճանի մասին է, եւ ուզում եմ ասել նաեւ, որ մենք նաեւ փաստաբանական համայնքի հետ, նաեւ կառավարությունում բարձրագույն դատական խորհրդի հետ աշխատում ենք, որ այս ֆինանսական ներդրումների արդյունքում մենք ունենանք նոր ստանդարտի դատական համակարգ եւ բովանդակությամբ, որտեղ աշխատավարձի բարձրացումը եւ սոցիալական երաշխիքների ուժեղացումը առաջնային պայման է իրապես անկախ դատական համակարգ ունենալու համար, եւ երկրորդն էլ, ահա, միջավայրի ձևակերպումը եւ ձևավորումը շատ էական է մարդկանց ընկալումների եւ միջավայրի բովանդակային ազդեցության տեսակետից, եւ մենք ահա գնում ենք այս ճանապարհով, որ ուրախ եմ, որ մենք ուղակի էլի եմ ասում, չեմ էլ ուզում թաքցնել, 2019 թվականին մեր կայացրած որոշումները բանակում եւ հանրակրթության ոլորտում աշխատավարձերի բարձրացման մասին եւ դրանց արդյունքների վերլուծությունը մեզ դառը հետեւությունների հանգեցրեց, որ չի կարելի ասել ուղղակի մենք այս աշխատավարձը բարձրացնում ենք, որովհետեւ աշխատավարձի բարձրացումը առաջին հերթին պետքա բերի բովանդակային փոփոխությունների, եւ դա է այն շրջադարձային կետը, որտեղ մենք որոշել ենք, որ ըստ էության
առանց բովանդակային փոփոխությունների մենք ուղակի աշխատավարձերի բարձրացում չենք անելու։ Մենք նույնիսկ թոշակի բարձրացում առանց բովանդակային փոփոխության չենք անում եւ ուզում եմ հիշեցնել, որ թոշակների բարձրացումը մենք զուգորդեցինք անկանխիկ առևտրի դեպքում հետվճարի համակարգով, որը իր հերթին պարտադրաբար զարգացնում է անկանխիկ առևտրի ցանցերը Հայաստանի Հանրապետությունում սրանից բխող հարակից էֆեկտներով։ Եվ այս շեշտադրումը շատ կարևոր է, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այս որոշումների արդյունքում պետք է իրենց ավելի պաշտպանված զգան։ Մենք աշխատավարձերի բարձրացում ենք արել քնչական կոմիտեում, դատախազությունում, դատարաններում, հաջորդ անգամ էլի բովանդակության համադրումով մենք կանդրադառնանք վերաքննիչ դատարանին, բայց մենք պետք է համոզված լինենք, որ Հայաստանի Հանրապետությունում գործում է անկախ դատական համակարգ, ոչ միայն կառավարությունից, այլև ընդհանրապես անկախ դատական համակարգ։ Եվ դա, պատկերացրեք, շատ մեծ հարցեր կլուծի եւ շատ մեծ լարվածություններ կնվազի, եթե մենք բոլորս իմանանք, որ Հայաստանում կա անկախ դատական համակարգ եւ այդ անկախ դատական համակարգը գործում է օրենքի, օրինականության, արդարության եւ սահմանադրության շրջանակներում։ Սա շատ կարեւոր խնդիր է, որը մենք պետք է խոստովանենք, դեռևս լիարժեք չենք կարողացել լուծել։ Բայց լուծումը մեկն է, պետք է անհոգնել, անընդհատ աշխատել այս ուղղությամբ եւ գնալ առաջ։ Խնդրեմ դիտարկումներ։ Համեցեք։ Եթե թույլ տաք, պարոն վարչապետ, ես ուղղակի ուզում էի անդրադառնալ, որ մեր կառավարությունը ժառանգություն է հասել քեր ծանրաբեռնված դատարան եւ հենց բոլոր այս բարեփոխումները, որ իրականացվում են, հենց իրենց հետ համագործակցության շրջանակներում է եւ առաջի հարցադրումը նա է, ինչ անել կառավարությունը ձեզ համար, որպեսզի մեր քաղաքացիները ստանան արագ եւ որակյալ դատական ծառայություն, որտեղ ի վերջո, երբ խոսում ենք դատարանի մասին, դա մի ծառայության տեսակ է, որը պետք է մեր քաղաքացիներին, եւ այսօրվա աշխատավարձերի բարձրացումը դա կոմպլեքս 5-6 հիմնական հենասյուների ընդամենը մեկն է, այսինքն առաջի քայլը, որ մենք արդեն 80%-ով արել ենք օրեսդրորեն, ու հիմա ուղղակի պետք է հասկանանք, թե լավ ենք մտածել սխեմաները, դա դատական բյուրոկրատիայի թեթևացումն է, քաշքշուկից մարդկանց ազատելը, երկրորդը դա փոքր գործերի դուրս բերումն է դատարաններից, նախորդ կառավարության նիստին այդ միջև 2 միլիոն անոնց փոքր գործերի դուրս բերումներ, երրորդը թվայնացումն է, նոր դատարանի ստեղծումը, որը հակակոռուպցիոն դատարան, այդ քրեական բլոկի մեծ կտոր վերցրեց իր վրա, եւ այսօր այդ դատարանը գոնե այս ու հետ ծանրաբեռնված չի գործում, եւ այսօր աշխատավարձերի փաթեթն է, եւ 2-3 ամիս հետո, երբ այս կոմպլեքս լուծումները սկսեն վերջնական գործել, մեր քաղաքացիները կարող են իրենց վճարած հարկերի շնորհիվ աշխատավարձերի բարձրացումն է եւս դնելով սեղանին պահանջել որակով արագ ծառայություն մեր դատական համակարգից։ Եթե ճիշտ եմ հիշում, աշխատավարձի բարձրացումը 2024 թվականի հունվարի 1-ից տեղի կունենա։ Այո, նաև լրացնեմ, ես դատական դահլիճների մասին նշեցի, նաև մենք շատ լուրջ շենքային խնդիրներ ունենք դատարանների, եւ նաև կան դատարաններ, որոնց եւ արտաքին եւ ներքին տեսքը արդեն վստահություն չի ներշնչում, բայց ելի եմ ասում, լուծումն ենա, որ քայլ-քայլ հետեւական քայլերով գնանք առաջ։